Վերջերս Նինոս Մինդայում բացված արվեստի դպրոցում, որտեղ երեխաները սովորում են տարբեր հմտությունների խմբակներում, թատրոնի խմբակի երեխաները երեք նախկին պիոներ տան դահլիճում Սարիբեկ Գարսյանի օգնությամբ և ղեկավարությամբ բեմադրեցին մեծ ընկերող Հովհաննես Թումանյանի հայտնի պատմված Գիգորի բեմադրությունը։ Ինչը պատահել։ Ելիշ պետք է պատահի։ Ես եմ մնացել պակաս, ես եմ եղավ։ Ելիշ պետք է պատահի։ Այդքո վայրենի ծառը մեզ խայտ առաք արեց։ Քեզ հազար ասեցի դրան ռադա թող կորչի։ Ափսոսացի որ փող տաս մի կարքին ծառը բռնես։ Եկամ ոնախների մոտ ասես թե խազային ասում ա թե բանը թանկ ա, հարկավոր չի, խայտ առաք արեց մեզ։ Չնայած որ երեխաները նոր էին բեմ դուրս եկել, բայց նրանք կարողացան մեծ պատվով բեմադրել ներկայացումը։ Ներկայացված բեմադրությունից հանդիսատեսը ստացավ բավականին մեծ տպավորություն։ Ինչպես նշեցին ներկայհյուրերը, որոնք այս հարցում քիչ թե շատ մասնագետներ են, նման բեմադրությունը այն էլ երեխաների կատարմամբ անչափ հաճելի է, քանի որ սա ևս մեկ ապացույց է նրանում, որ մեր շրջանը թատրոնի հանդեպ ունի մեծ սեր ու դեռ շարունակելու է նման արվեստի միջոցով զարգացնելու մեր ապագա սերնդի մտավոր և հոգևոր կյանքը։ Եվ առաջ ասեմ, որ շատ հաջելի և ուրախալի էր, որ այս ներկայացումը տեղի ունեցավ իմ վաղեմի, իմ սիրելի դահլիճում, նախկին կուլտուրայի տան դահլիճում։ Վերջապես երկար ընդմիջումից հետո բացվեց այս դահլիճի դեմները։ Շնորհակալություն Սարիբեկ Գարսյանին, որը կազմակերպել էր այս թատերական խումբը այստեղ, հենց այստեղ էր անցկացել բոլոր փորձերը և այստեղ էլ բեմադրեց։ Ներկայացումը շատ հաճելի էր ինձ, շատ մեծ տպավորություն թողեց նա ժողովրդին։ Եվ ուրախալի այն, որ բոլոր այս փոքրիկ դերակատարները կարծես վարպետորեն կատարեցին իրենց ճիշտ առաջին անգամը դուրս գալ բեմ խաղալ Գիգորի դերում կամ Համբոյի դերը հրաշք էր։ Թեկուցե այն բոլոր մյուս դերերը կատարողները, այս աղջիկները, ՆԱՏՕ-ի դերում խաղացող այս փոքր աղջիկը հիանալի էր։ Շատ դժվար է դասական գրականությանը դիպչել, բայց պիտի չմոռանալ, որ բեմի վրա պարզապես երեխաներ են փոքրում մեծ, երեխաներ, որոնք առաջին քայլերն են անում ընդհանրապես։ Հիմա մենք խնդիր ենք դնում, որ Գիգորը կարդան, իսկ երեխաները բեմադրում են սա։ Այս իմաստով շատ ողջունելի է։ Եվ կարևորը, ամենակարևորը, որ իրոք լավ ավանդույթներ, թատերական ավանդույթներ ունեցող մեր շրջանը պիտի որ ունենա մանկական թատրոն, որպեսզի հետագայում կամաց-կամաց սիրողական թատրոնը կարողանա հասնել ինչ-որ մակարդակի։ Այս իմաստով ես պիտի արժեքավորեմ Ղարսյան Սարուխանի աշխատանքը, նաև բոլոր նրանց, ովքեր այս հրաշալի դահլիճը կարծես գործարկում են, և այս դահլիճում, որտեղ ներքին ջերմություն կա և ներքին էներգիա կա, ոտքի կկանգնի, կոգնենք, կաջակցենք ինչքան կարող ենք, որպես առաջին քայլ խիստ ողջունելու է, տա Աստված, որ առաջիկայում այս փոքրիկ թատերախումբը ունենա ավելի լավ բեմելներ, ապրեն բոլորը։ Երեխաները, որոնք այս բեմում բեմադրեցին այդ գեղեցիկ ու բոլորի կողմից սիրված պատմվածքը, այն բեմն է, որտեղ տարիների ընթացքում թատրոն են խաղացել հայտնի հայ դերասաններ, ինչպիսիք են Վահրամ Փափազյանը։ Ու կարծես թե այն բեմը, որ երկար տարիներ դադարել է իր գործունեությունը, այսօր Սարիբեկ Ղասլյանի ու պատանի արվեստի նվիրյալների շնորհիվ այն նորից զարթոնք է ապրում։ Ես ուզում եմ ասել, որ եթե առաջի անգամ այն երեխան, որը բեմ էր բարձրացել, ես չեմ ասի 100%-ով, բայց կարող եմ ասել, որ հա ինձ գոհացրին։ Ես շատ խորին շնորհակալություն եմ ուզում հայտնել իմ երեխաներից, որոնք շատ կարկապա կատարեցին բոլոր իրենց դերերը, ճիշտ է, մի քիչ թերություններ կար, այսինքն հագուստի, գրիմի, որը մենք չունենք,
Բայց դե ես բողոք չեմ ուզում անել այդ բաներին, դա մանր մուներ բաներին։ Իհարկե ես հույս ունեմ, որ հետագայում ես կաշխատեմ, որ ավելի բարդ եւ ավելի լավ բեմադրություններ անենք մեր ժողովրդին համար։ Այսքան դաթարից հետո իմ ուրախությունը միակն է, որ այս դալիճը վերջ-վերջով էլի զարթնեց, որտեղ ես իմ մանկությունը այս երեխաների ժամանակից ես եմ անցկացրել այս բեմի վրա։ Եվ ինձ նախադել են եւ սովորեցրել են անպայման Խուրեն Ղարսլյանը, Ռաֆայել Ղարսլյանը, Հմայակ Գրիգորյանը, Ցոլակ Մզիկյանը, որ փոքր տղա եւ խաղացել եմ Աղասի թատրոն առաջինը, երբ 7 տարեկան էի։ Այդ եմ հիշում ու ուրախացա, ու ես ուսում եմ, որ անպայման ես մեր այն դերակատարներից, որոնք որ ասենք մեր ժողովրդական թատրոնին եւ մեր ժողովրդական թատրոնն էլ եմ ուզում, որպեսզի ես իմ երեխաները, որպեսզի մասնակցություն տան մեր ժողովրդական թատրոնին էլ աչակցենք, դրսից իմ դերասաններին, որոնց հետ ես մասնակցել եմ, ես ուզում եմ հրավիրել, իմ մտադրության մեջ կա մի հատ Ալեքսանդր Ղազբեգի բաննա բեմադրությունն է, գրվածքն է, Խևիզբերի Գոչան, Ձորի Նահապետ Գոչա, մի քիչ բարդ թատրոն է, բայց ես դա անպայման ուզում եմ բեմադրել։ Ինձ խոստացել է Ախալցի Խեի թատրոնը, որ կոժանդակի ինձ շորերով ու միտքս նպատակս է դալիճը մի անգամ եւս էլի ծագացնենք, որպեսզի փակ չմնա, եւ ես ափսոս է այս դալիճին, ամենակարևոր իմ միտքը նպատակը դա է, որ այս դալիճում փայլեն եւ երեխեքը, եւ մենզ անսամբլեր եմ հրավիրելու այստեղ, եւ Հայաստանից եւ Դարաստանից։ Երեխաների խնդրանքով ցանկալի կլինի նման բեմադրությունները հաճախակի կազմակերպեն, որպեսզի նրանք կարողանան մեր շրջանի հասարակությանը մատուցել գեղեցիկ ու աննկարագրելի պահեր։